Այս տարվա առաջին 3 ամիսներին Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը նախորդ տարվա նույն ամիսների համեմատ նվազել է մոտ 4%-ով։ Զբոսաշրջության ոլորտի պատասխանատու պաշտոնյան դժվարացավ պատասխանել հարցին, թե ինչու են նվազել ցուցանիշները։ Սպասենք մյուս եռամսյակի վիճակագրությանը, ասում է զբոսաշրջության վարչության պետ Մեխակ Ապրեսյանը։ Մինչ այդ մեզ հանդիպած զբոսաշրջիկները տպավորված էին Երևանով։ Ֆրանսիայից եկած երիտասարդներն էլ դժգոհ չեն Հայաստանում մատուցվող ծառայություններից, սակայն ասում են մայրաքաղաքի ու մարզերի միջև տարբերությունը աչքի է զարնում։ Գյուղերում ոչ ճանապարհներ կան, ոչ ծառայություններ, ոչ էլ տրանսպորտ։ Երևանը շատ տարբեր է համայնքից, ուր մենք գործով այցելել ենք։ Զբոսաշրջիկներից ավելի լավ զբոսաշրջության մասնագետներն են նկատում ոլորտի խնդիրները։ Զբոսաշրջիկների թվի նվազումը հնարավոր է կապված է ավիատոմսերի բարձր գների հետ, ասում է ներգնաց զբոսաշրջային գործակալության աշխատակից Սիրանուշ Սահակյանը։ Պիտի ասեմ, որ բավականին թանկ են տոմսերը այս պահի դրությամբ, այսինքն հարևան երկրներում հանգստանալն ավելի էժան է, մատչելի է, քանի որ Վրաստանի օրինակ տոմսերը ավելի մատչելի են եւ բազմաթիվ հյուրեր նախընտրում են միանգամից Վրաստան այցելել, հետո Հայաստան կամ ընդհանրապես միայն Վրաստանում կանգ են առնում, որովհետեւ Հայաստան դեպի տոմսերը շատ թանկ են։ Զբոսաշրջության վարչության պետ Մեխակ Ապրեսյանի խոսքով իրենք էլ գիտեն, դեպի Հայաստան ավիատոմսերն էժան չեն։ Իհարկե այսօր դեռևս արդյունքները այնքան էլ գոհացուցիչ չեն, բայց երկինքը բացել եւ բաց միանգամից շուկայական հարաբերություններ սահմանել, դա նաեւ նշանակում է ենթադրել, որ պետք է ժամանակ անցնի, աշխատանքներ պետք է տարվի։ Բաց երկնքի քաղաքականություն Հայաստանն իրականացնում է 2013-ից, դրական առաջընթաց մասնագետները դեռ չեն նկատում, ավելին մի քանի միջազգային ավիաընկերություններ, ինչպիսիք են չեխականն ու արաբական Էթիհադը, վերջին տարում լքեցին Հայաստանը։ Զբոսաշրջությունն էլ հայտարարվել է Հայաստանի տնտեսության գերակա ուղղություններից մեկը 2004 թվականից։ Վերջին 10 տարում սակայն ոլորտի տասնյակ բարձրաձայնված խնդիրները այդպես էլ չեն լուծվել, ասում է ներգնաց զբոսաշրջության մեկ այլ մասնագետ Լույզա Արմենակյանը, որպես օրինակ մատնանշելով վատ ավտոճանապարհները։ Կան զբոսաշրջիկներ, որոնք խնդիրներ ունեն քայլելու, բայց մյուս կողմից էլ մեքենան չի կարող բարձրանալ։ Եթե ճանապարհներ նորոգելը ֆինանսական միջոցներ պահանջող գործ է, ապա ճանապարհներին ցուցանակներ տեղադրելու հարցը նույնքան բարդ չի թվում։ Հայաստանում չկան միջազգային ստանդարտներին համապատասխանող ավտոճանապարհային նշաններ, չկան նաև ցուցանակներ շատ մշակութային հաստատությունների տարածքում, ասում է զբոսավարը։ Քանի որ ճանապարհներին ոչ միշտ է որ նշաններ են լինում, որ ուղղությամբ գնա, եթե ինքը ուզում է, ասենք, գնալ գյուղ ինչ-որ, Տավուշի մարզի ինչ-որ գյուղ, շատ հնարավոր է, որ այդ նշանները ինքը չգտնի։ Փոքրիկ Հայաստանի ճանապարհներին ցուցանակներ տեղադրելու հարցը, սակայն պաշտոնյային փոքր խնդիր չի թվում։ Չէ, ինքը այդքան էլ փոքր եւ մեկ օրվա լուծվող խնդիր չէ, որտեղ սա իրենից ներկայացնում է մանրակրկիտ ուսումնասիրություն եւ նաեւ միջազգային փորձի ուսումնասիրություն։